Բարև ձեզ, հարգելի ընկերներ, հարգելի գաղափարակիցներ, արթուն ենք շարժման համակիրներ, ես ինչպես խոստացել էի հանդես կամ հանրային զեկուցմամբ, որովհետև գործընթացը բացարձակապես թափանցիկ գործընթաց է, մենք բացարձակ ոչ մի բան թաքցնելու չունենք հանրությունից, այս գործընթացը մեր անձնական նպատակների համար չենք սկսել եւ եթե դա հանրային նպատակների համար է, հետեւաբար իմաստ չենք գտնում հանրությունից ինչ-որ բան թաքցնելու։ Այդ առումով արթուն ենք շարժումը եւ այս իմպիչմենտի շուրջ սկսված գործընթացները բացառիկ են վերջին 7 տարվա ընթացքում, որտեղ չկան կուլուարային թաքուն քրփչոցներ, պայմանավորվածություններ քաղաքական ուժերի հետ, ինչ-որ թաքուն հանդիպումներ, ժողովրդի աչքից հեռու եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ արթուն ենք շարժման շրջանակներում ուրբաթ օրը արդեն պայմանավորվածություն ենք ձեռք բերել հանդիպել ՀԱԿ ներկայացուցիչների հետ։ Մենք ես խնդրել էի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպում, հիմնադիր նախագահի հետ հանդիպում, նախագահան ցավոք սրտի առողջական խնդիրներից ելնելով բժիշկների հսկողության տակ է գտնվում, անձամբ չկարողացավ այդ հանդիպումը ներկա լինել, մենք առողջություն ենք մաղթում նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, հանդիպումը կիրականացնենք ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ, ուրբաթ օրվա մասին է խոսքը, արդեն պայմանավորվածությունը կա։ Ինչպես նաև այսօր կապ կհաստատեմ Արտուր Վանեցյանի հետ, ով արդեն պետքա որ Հայաստանում լինի, ինձ ասաց ամսի 35-ին ես Հայաստանում կլինեմ, կպայմանավորվենք մոտակա օրերին նաև կհանդիպենք Հայրենիք կուսակցության ներկայացուցիչների հետ, Արտուր Վանեցյանի գլխավորությամբ ենթադրում եմ, ես վիխդ եմ անգալիս դաշնակցության հետ հանդիպումը կազմակերպելու համար, երևի այսօր կփորձեմ զանգահարեմ Իշխանին Սաղաթելյան, չգիտեմ ինքը Երևանում է թե չէ, ես ուղղակի ինտերնետով տեսա, որ մարզային հանդիպումների մեջ է պարոն Սաղաթելյանը, հանդիպումների նպատակը, սիրելի ժողովուրդ, հետևյալն է, մենք արթուն ենք շարժման շրջանակում սկսված իմպիչմենտի գործընթացի ես տրամաբանությունը փորձում ենք գնալ եւ ներկայացնել քաղաքական բոլոր դերակատարներին, ովքեր ընդհանրապես հետաքրքրված կլինեն Նիկոլ Փաշինյանի հեռացման հետ կապված նախաձեռնության մասով ինչ-որ ունենան հարցեր։ Եվ նաև երկրորդ նպատակը չընդհակցնի, սա այն պլան B-ն է, եթե մենք մեր ընդդիմադիր, ոչ միայն ընդդիմադիր, բայց հատկապես մեր ընդդիմադիր պատգամավորներից մեր սպասելիքները ավելի շատ է, եթե մենք չստանանք 10 օրվա ընթացքում վարչապետի թեկնածուի առկայությամբ իմպիչմենտի ստորագրված փաստաթուղթ, ինչը չենք ունեցել երբեք, այդ դեպքում, ինչպես եւ նախապես ասել ենք, մենք միասին կներկայացնենք արդեն մեր իմպիչմենտի թուղթը եւ կսկսենք մեր պատգամավորների հետ աշխատել, որ եթե իրանք չեն կարողանում տեխնոլոգիայի շուրջ իմի գան, ուրեմն դրա պատճառով մենք բոլորս չեմ կարծում, որ կարակն ենք ընկել իրանք քաղաքական նախասիրությունների, ամբիցիաների ու բաների ձեռքը, դրա համար մենք կսկսենք։ Կահավարկածներն է, որ դրան չի հասնի բանը, բայց ամեն դեպքում եթե նույնիսկ հասնի դրան այդ ամեն ինչը, մենք նաև ուզում ենք քննարկենք Հայաստանի քաղաքական բոլոր դերակատարների հետ, իրոք անկեղծ քննարկենք, ոչ թե պրոստը հայտարարենք, ասենք Բագրատ Սիրփազյանի նման, որ ասում էր, ես ասել եմ, թող իրանց մեջից տեխնոզու գտնեն եւ այլն, այլ իրոք անկեղծ գնանք դերակատարների հետ, հանդիպենք նաև վարչապետի տեխնոզուի շուրջ խորհրդակցենք, որովհետև նույնիսկ չի որ մենք կոնկրետ ինչ-որ մեկին ուզում ենք անպայման տեխնոզու դարձնենք եւ այդ առումով
ավելորդ խորհուրդները եւս մեկ խորհուրդ, եւս մեկ խելացի մարդկանց հետ հանդիպելը քաղաքական ավելի մեծ փորձառություն ունեցող նկատի ունեմ ոչ տեսական, այլ կիրառական փորձառություն ունեցող մարդկանց հետ հանդիպելը իմ կարծիքով մեզ բոլորիս միայն օգտակար կլինի, սա կարճ այն ինչը որ տեղի անենում այդ հանդիպումների շրջանակում։ Հիմա անդրադառնամ այն падգամավորներին, ովքեր արձագանքել են իմպիչմենտի մեր նամակներին, այս կամ այն կերպ հրապարակային արձագանքների մասին է խոսքը գնում։ Սկսենք Արտուր Խաչատրյանից, падգամավոր Արտուր Խաչատրյան, Հայաստան Դաշինքի ներկայացուցիչ, ընդդիմադիր падգամավոր, ամենայն դեպս այդպես ներկայացող։ Արտուր Խաչատրյանը, հիշեցնեմ ձեզ այն падգամավորն էր, ով որ Լուլուի հետ միասին, ԿՊԱ-ական Լուլուի հետ միասին ազգային ժողովի մի քանի օր առաջ ազգային ժողովի բակում այդ ծառերի սակուրաների վրա ինչ-որ թիթեռնիկներ էր կախում, ինչ-որ տենց միջոցառման էր մասնակցում։ Արտուր Խաչատրյանը նախկինում մի քանի անգամ ինչ-որ ակնարկել է, որ այդ իմպիչմենտի գործընթացը լուրջ չի, ենթադրում եմ, որ Արտուր Խաչատրյանի համար լուրջը դա Լուլուի հետ այդ սակուրաների վրա թիթեռնիկներ կախելու գործընթացն է, երևի Արտուր Խաչատրյանը մտածում է, որ ընտրողները իրան ձայն են տվել, քվեարկել են իր համար, հիշեցնեմ իրանց կարգախոսը նաև կրելու ենքներ, որպեսզի ինքը տենց գնա հայտնվի ազգային ժողով ու բակում ազգային ժողովի թիթեռնիկներ կախի Լուլուի հետ։ Ազատ ժամերին էլ խրոխտ ելույթներ ունենա, դավաճաններ իհարկե չեն ասում ագենտկա ժամանակ, Նիկոլ Փաշինյանը, բայց ինչ-որ սենց խրոխտ ելույթներ ունենա, սենց բանդեմքով էլի, էդ է իր ֆունկցիան, այդ մարդը հարգելի ժողովուրդ, հարգելի ընտրողներ, Արտուր Խաչատրյանը իր ֆունկցիան, լուրջ ֆունկցիան պատկերացնում է ազգային ժողովում, բակում, ծառերի վրա թիթեռներ կախելով ԿՊԱ-ական падգամավոր Լուլուի հետ։ Հետևաբար ես ընտրողների փոխարեն մի փոքր երկար կմտածեի առաջիկա ընտրություններում ազգային ժողովի падգամավոր, այսօրվա ազգային ժողովի падգամավոր Արտուր Խաչատրյանի օգտին քվեարկելու համար միգուցե նաև պետք է իրանից ճշտել, թե բացի այդ թիթեռ կախելուց ինքը վերջին 4 տարում կոնկրետ ինչ գործընթաց է արել, իրականացնել, որը բխում է իր падգամավորական մանդատից, չէ՞ որ նա գալու է էլի մանդատ ուզի։ Այդ падգամավորական մանդատից բխող ինչ գոնե մեկ գործողություն է արել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Արտուր Խաչատրյանը մեր առաջ, չգիտեմ ինչի որոշել է, որ ինքը տենց շատ լուրջ մարդ է, որ մանդատ ունի, ասենք ի տարբերություն ենթադրենք ինձ, ու որոշել է, որ մենք անլուրջ ենք, որ մանդատ չունենք, որտեվ իմ եւ Արտուր Խաչատրյանի ըստ էության տարբերությունը մենակ այդ մանդատի առկայությունն է, որը նա ստացել է նաեւ իմ ձայնի շնորհիվ, հա։ Եվ Արտուր Խաչատրյանը ինչ-որ պայմաններ է փորձում առաջ քաշի մեր դեմ, հա, արդյունեք շարժման դեմ, ասում եմ մինչեւ չհավաքեք 20,000 ժողովուրդ, չբերեք 20 падգամավորի իմպիչմենտի ստորագրություն, բան ԿՊԱ-ական եւ այլն, ես չեմ պայքարելու Նիկոլ Փաշինյանին հանելու համար։ Այսինքն, չգիտեմ, այդ ինչ պայմաններ է, այդ ոնց որ ասում եմ բանը, ես պահանջում եմ մի հատ վերտալյոտ, $1 միլիոն մանր թղթադրամներով, բան, հա, ասենց ինչ-որ պայմաններ եք դնում, պարոն Խաչատրյան, չեմ հասկանում, էլի, անկեղծ չեմ հասկանում, ինչ պայմաններ, ինչից եք ձեզ բան արել, որ դուք տենց իրավունք եք վերապահել մեր դեմ ինչ-որ պայման դնեք, չեք պայքարում, մի պայքարեք, ով ձեզ բան ասել, շարունակեք Լուլուի հետ թիթեռ կախելը ծառերի վրից, ձեզ ոչ մեկ ոչ մի բան չի ստիպում, չի պարտադրում, արեք այն, ինչը որ մինչև հիմա արել եք, դուք եք արել, դուք 4 տարի զբաղված եք թիթեռ ծառերի վրայից կախելով ու ժողովրդին խաբելով, այսօր էլ եկել եք պայմաններ եք առա, եթե ԿՊԱ-ական падգամավոր այդ պայմանները առաջադրի, ասի մինչև 20 հատ ժիմ չանես, մինչև այս չանես, մինչև չեմ միանա, ես դա նույնտեղ դաժե օրինաչափ կլինի, ես անկեղծ պատրաստվել էի, որ ԿՊԱ-ականների հետ բանակցության ընթացքում պետք է լսեմ ԿՊԱ-ականների ինչ-որ պայմաններ եւ դա օրինաչափ է։
Բայց ես անկեղծ պատրաստ չէի, որ ընդդիմադիր դիրքերից հանդես եկող падգամավորը կարա Նիկոլի դեմ պայքարելու համար ինչ-որ նախապայմաններ առաջ քաշի, ինչև էս չլինի, ինչև այն չլինի, ես իմ ստորագրությունը չեմ դնի։ Մի նախաձեռնի, այս պայդրությամբ նախաձեռնության մասին է խոսքը, մի նախաձեռնի, մի պայքարի Նիկոլի դեմ։ Պարոն Խաչատրյան, ինչ է եղել։ Աստված ձեր հետ, շարունակեք թիթեռ կախելը Լուլուի հետ, ինչ ասեմ։ Ես ոչ մի բան չեմ կարող ասեմ, ձեզ ոչ մի վատ բան չեմ ասում, չէ՞, այդ վիդեոն կա, չէ՞։ Ես կոմենտներում կդնեմ այդ վիդեոն, որ դե դուք սենց ճապոնական երաժշտության տակ տժում եք Լուլուի հետ ազգային ժողովի բակում։ Այդ չի ձեր արածը, ուրիշ ինչ եք արել։ Պարոն Խաչատրյան։ Այդ չթաքնվեք այն բաների հետևում, որ մեր դաշնակցությունից նստել են, բան, հա, նստել են, սաղ էլ նստել ենք։ Սաղս էլ նստել ենք։ Արդյունք չկա, իմ վրա եմ ասում, ես նստել եմ, արդյունք չկա, ուրեմն անարդյունք նստել եմ ախպեր։ Եվ հետո մեր խնդիրը դաշնակցության հետ չի, բացարձակապես։ Մենք կասկածի տակ չենք վերցնում դաշնակցության շարքերի հատկապես մոտիվացիան հայրենասիրությունը։ Մենք առարկայական տեսնում ենք, որ դուք թիթեռ եք կախում ընդամենը։ Իսկ երբ որ դες ասում են եկեք Նիկոլի դեմ պայքար նախաձեռնեք ստորագրություն դրեք, ինչ նախապայմաններ եք առաջ քաշում։ Ինչ նախապայմանների մասին է խոսքը, պարոն Խաչատրյան։ Մի քիչ չեք գերագնահատում ձեր նշանակությունը մեր բոլորի հանրային կյանքում։ Սա ուղղակի անթույլատրելի է, սիրելի հանրություն։ Տեղեք եղեք։ Դուք ունեք ձայն եք տվել, քվե եք տվել ընդդիմության կվոտայով, ձեզ ասել են կրելու ենք, հայտնվել են ազգային ժողովում, երբ որ արդեն պետք է բուն այդ պայքարը սկսի, այդ մարդը ասում է, չէ, ախպեր, թողեք, ես իմ թիթեռն եմ կախում Լուլուի հետ, ես մինչև այդ Լուլուի հետ թիթեռ կախելուց նախապայմաններ դրել եք, որ մինչև 20,000 մարդ Լուլուն չբերի, մինչև 20 ստորագրություն չլինի, ես թիթեռ չեմ կախ, այդ առանց նախապայմանների գնացել եք թիթեռ եք, չէ, կախում Լուլուի հետ։ Բայց այդ ո՞նց եղավ, որ ձեր բուն պարտականությանը անցնելու համար սկսեցիք նախապայմաններ առաջ քաշել։ Այդ ո՞նց եղավ։ Այդ ինչ փոխվեց։ Հաջորդը Աննա Մկրտչյան, այսօր առավոտ քշերով տեսա հարցազրույցը։ Աննա Մկրտչյանը երևի լավ չի պատկերացնում իր կարգավիճակը ազգային ժողովում։ Սիրելի Աննա, դու ազգային ժողովի падգամավոր ես։ Փորձագետ չես, չգիտեմ, աշխատակազմի աշխատող չես, դու ազգային ժողովի падգամավոր ես։ Սահմանադրությամբ ունես որոշակի պարտականություններ։ Աննա Մկրտչյանը պատասխանում է հետևյալ հարցին, հա, հրապարակից հարցնում, հրապարակ թերթից հարցնում են, մի խումբ հասարակական գործիչների կողմից խորհրդարան ուղարկված իմպիչմենտ նախաձեռնելու դիմումները ձեր կարծիքով ինչ ճակատագրի կարժանանան, կվախճանվի իմպիչմենտի գործընթացը, ինչպես ՔՊԱ-ականներն են գուժում։ Շեշտում եմ, ՔՊԱ-ականներն են գուժում։ Կսա լավ է հարցը տվել լրագրողը, մալադեց։ Այսինքն ՔՊԱ-ականներն են գուժում, որ վախճանվի, հասկանում եք, ընդդիմությունից չեն կարող տենց բան գուժեն։ Թե ընդդիմությունը նախագիծ կդնի շրջանառության մեջ կփորձի Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Աննա ջան, մի հատ գաղտնիք բացեմ, այդ որ ասում են թե ընդդիմությունը նախագիծ կդնի շրջանառության մեջ, քեզ նկատի ունեն մեկը։ Այդ ընդդիմությունը այտենց լայն առումով չի ընդդիմություն։ Նախագիծ կարա դնի շրջանառության մեջ ազգային ժողովում ներկայացված ընդդիմությունը։ Հարգելի եւ սիրելի Աննա։ Դու պատասխանում ես ինձ համար շատ բարձ է որ ԿՊ իշխանությունը փողի լափի շուրջ հավաքվածների հանցագործ խմբակ է, իհարկե սա արես բարձա։ Ամեն մեկի հանցակցության մասնաբաժնով եւ հանցագործությունների ծանրությամբ։ Այո, հանցագործությունների ծանրությունը տարբեր են ԿՊ-ականների մոտ, այս առումով եմ համաձայն։ Ես 2021 թվականին ազգային ժողովում էլ հրապարակային էլ բազում առիթեր եմ ունեցել ասելու, որի միակ արդարացումն այստեղ լինելու, դա իմ միակ ձայնն է Նիկոլի դեմ ցանկացած գործընթացի մաս կազմելու։ Հետևաբար ես չեմ կարող ներգրաված չլինել այս գործընթացի մեջ։ Այսինքն չհասկացա, Աննա ջան, դնում եք այդ իմպիչմենտի թուղթը ստորագրում եք, սկսում ենք այդ թե չէ։ Ինչ է նշանակում իմ միակ ձայնը մի րոպե արդյոք միակ արդարացումն այստեղ լինելու, դա իմ միակ ձայնն է Նիկոլի դեմ ցանկացած գործընթացի մաս կազմելու։ Աննա ջան, դու կարաս ոչ թե գործընթացի մաս կազմես, այդ գաղտնիքը բացեն, այլ դու կարաս սկսես այդ գործընթացը, այսինքն
վերցնես թուղթ A4 վրան գրես impeachment-ի գործընթաց, մենք նամակների մեջ դժի ձևաթուղթը ուղարկել ենք ձեզ, որ ոչ մի падգամավոր չտանջվի այդ թուղթը կազմելու վրա։ Այնտեղ բաց ենք թողել վարչապետի տեխնացուի անունը։ Լրացնես քո նախընտրած վարչապետի տեխնացուի անունը ու ստորագրես տակը գնա այդ թուղթը ձեռդ գնաս, ասենք Մամիջանյան Հայկի մոտ, ասես պարոն Մամիջանյան, ես Աննա Մկրտչյանս, ազգային ժողովի падգամավոր, նախաձեռնել եմ անվստահության գործընթաց Նիկոլ Փաշինյանի։ Խնդրում եմ միանաք այդ անվստահության գործընթաց, ձեր դաշինքի շրջանակներում եմ դա ասում։ Հետո գնաս Թագուհի Թովմասյանի մոտ, Թագուհի Թովմասյանը օրինակ ասում է, որ ինքը տեխնացու չունի։ Իր մոտ խնդիրը մենակ տեխնացու չունենալն է։ Ահա, դու գնա քո տեխնացու, ասա Թագուհի ջան, դու չունես, ես ունեմ, դու ստորագրի։ Կամ հակառակը, թո Թագուհին, չնայած Թագուհին ասում է, ես չունեմ, բայց հիմա ինչ որ է, ստեղծեք այդ տեխնացուն, նախաձեռնեք, այդ ձեր ցավը տանեմ։ Ուրիշ ձև չկա այդ պայքարելու հրապարակներում, այո, տեսել ենք քեզ էլ, Արտուր Խաչատրյանին էլ նախորդ որ ներկայացնում հաջորդ падգամավորներին ում կանադրամ, իրանց էլ ենք տեսել, ի՞նչն է խնդիրը։ Պետք չէ այդ մոտեցումով առաջնորդվել, որ տիպը թող սկսեն, ես կմիանամ։ Ինչ է նշանակում։ Սկսեք, ախպեր, սկսեք, ես կմիանամ։ Ես կմիանամ, ես մանդատ չունեմ, դուք ունեք։ Դուք կարաք սկսեք այդ սահմանադրության մեջ տենց է գրած։ Գրած չի, որ կապուտ աշկերով սիրուն տղեկը կարան impeachment-ի գործընթաց նախաձեռնեն։ Եթե դες գրածելներ, ես կնախաձեռնեի։ Գրածա, որ ազգային ժողովի падգամավորները կարան։ Հիմա դու ազգային ժողովի падգամավոր ես, Աննա ջան, խնդրում եմ։ Ես ոնց հասկանում եմ, այստեղ նաև հստակեցնելու խնդիր կա կուսակցության հետ, ձեր, չգիտեմ, ձեր քաղաքական ուժի խմբակցության հետ, չնայած նշել ես, որ խմբակցությունը այլևս չկա, այսինքն այն ինչ որ վաղուց իրական էր եւ պետք էր իրոք մի օր բարձրաձայն ասել, այդ առումով հարց չկա։ Ես մի հատ հստակեցրու ինքդ նախաձեռնի, ինքդ գնա քո կուսակցություն, ասա ախպեր, սենց չի լինի, պետք է սկսել, ես սկսում եմ։ Բան թող մատ հասկացի ինչա պետք անել։ Անենք։ Հաջորդը։ Այստեղ մի հատ բացառություն անեմ, падգամավորներից բացի անդրադառնամ մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանին, ով որ Նարեկ Գալստյանի մոտ եթեր էր գնացել, ահագին մեծ կտոր իրանք խոսեցին impeachment-ի մասին։ Տիգրան Քոչարյանի խոսքի մեծ մասի հետ անկեղծ համաձայն չեմ, բայց կանդրադառնամ մի հատ շատ կարևոր կետի, որովհետև ես Տիգրանին համարում եմ մարդ, ով որ բովանդակային գոնե քննարկման ունակ մարդ է, էլի, այսինքն ես իր հետ նաև անձնական շատ շփվել եմ, գիտեմ, որ ինքը ասենք ուղղակի աշխատում է, բան չի, էլի, զոմբի չի, որ տենց տեքստը տվել են, ինքը գնաց է կրկնում, այն ինչ-որ առումով, եթե բովանդակային հակադարձում լինի, Տիգրան Քոչարյանը այդ դրան կանադառնա։ Տիգրան Քոչարյանը ասում է, որ տիպը եթե դա ժողովուրդ չի կարա տենց բավարար դուրս գա, թե չգիտեմ, տենց ինչ-որ բան, կարոջ եթե տրիգեր չլինի։ Ու ինքը թվարկում է, դու տրիգեր պետք է լինի, որ նա ժողովուրդը հելնի։ Ժողովուրդը առանց տրիգեր չի հելնի։ Տիգ ջան, տրիգեր քո թվարկածից ու նաև մեր կյանքում միշտ եղել է ու ինքը թվարկում է, հա, ասենք իրանցն էր տրիգեր, հելավ սրբազան շարժում ընդ Նիկոլի հայտարարությունն էր տրիգեր, ես իմ ուրացումն էր, հելանես, ինչ որ sense բան է, տրիգեր, շարժում, sense դասավորում է, օքեյ։ Այս impeachment-ի շուրջ գործընթացը ինքը բացառիկ է այն առումով, որ ինքը ռեակցիոն չի։ Այսինքն, Տիգրան ջան, դու առաջարկում ես նստենք, սպասենք, մինչև Նիկոլը մի հատ անասունություն կանի, դա վերցնենք որպես տրիգեր, նոր ասենք Ժորժ ջան, այս Նիկոլը էլի անասունություն արեց, բան հելենք փողոց։ Նախ Նիկոլը անասունություն անում է ամեն օր, տարբեր չափի եւ քանակի։ Այսօր մենք նաեւ տեսանք, ասենք նոր-նորքի թաղապետ Տիկոն ոնց էր կամագը ճահում հարցակվե մարդու վրա բան եւ մի 100 հոգով տփում էին, ասենք նորմալ երկրում դες քաղաքապետից սկսած սաղ տենց գոնե մինիմում այդ մակարդակի պրոստը կգնային տուն։ Դա քեզ տրիգեր ախպեր դե փողոցան։ Մեր շարժումը, մեր գործընթացը, ինչի նաեւ առաջարկում եմ միանաս դու, եթե իրոք ուզում ես Նիկոլին հանենք, ես քո բոլոր հարցերին պատրաստ եմ գաս նստենք պատասխանենք մախր։
կախված չի Նիկոլի անասունություններից։ Այսինքն մենք չենք սպասում Նիկոլը եզրություն անի, մենք դրա այդ եզրության վրա փողոց գեներացնենք։ Մենք ասում ենք, մենք սկսում ենք ախպեր։ Էսա մեր օրակարգը։ Մեր օրակարգը կախված չի Նիկոլի եզրություններից։ Այո, նախորդ բոլոր շարժումները կախված են եղել Նիկոլի եզրություններից, որտեղ հռետորներն էլ վերցրել են միկրոֆոնը, երկու ժամ պատմել են ինչ տականքա Նիկոլը։ Ես դա արդյունք չի տվել։ Եվ չի տա արդյունք Տիկ ջան, որովհետև այդ քոսած տրիգերը էտա Նիկոլի եզրություն եւ դրա հակազդեցություն։ Մենք այդ բանաձևից դուրս ենք բերել մեզ եւ նաեւ փորձում ենք ձեզ բոլորի դուրս հրավիրենք։ Չի կարելի նստել սпасել Նիկոլի հերթական եզրությանը, որպեսզի այդ եզրության վրա փողոց գեներացվի։ Փողոց կարա հանգիստ գեներացվի Տիգրան ջան, հավատա քո ուժերին, ախպեր։ Դու խելացի տղա ես, հավատա քո ուժերին, հավատացնում եմ քեզ, փողոց կարած գեներացնես նաև դու քո սեփական օրակարգով։ Սիրով ես կմասնակցեմ այդ քո գեներացրած փողոցին, ախպեր, համարի մի հոգի ունես ցուցարար, եկելա կանգնելա, որտեվ գիտեմ, որ ըստ էության մի խելոք բան կանես, էլի դες դեբիլ բան չես անի։ Եվ փոխադարձաբար ասում եմ, արի ախպեր, ես օրակարգ եմ բերում, որ կապ չունի Նիկոլի եզրության հետ, սա մեր լրիվ սուգուբը մեր օրակարգն է։ Այսի դες Նիկոլից չեն կախված։ Աննա Գրիգորյանը Երկիր մեդիայի եթերում նորից կրկնեց այն մոլորությունը, որ գործընթացը սկսելու համար անհրաժեշտ է 36 падգամավորի ստորագրություն եւ իսկ երկրորդ մասը ինչը կասեմ, դա բոլոր համարյա падգամավորները նույն մոլորությունը կրկնում են, բացի Աննայից Մկրտչյան։ Դες բոլորի հարցազրույցները տեսա, այդ նույն միտքը կար, որ տիպը եթե impeachment-ը տապալվի 6 ամսով, ինչ որ sense յանիմ թե Նիկոլի բանա, եսի բանը իմունիտետ է ձեռք բերում։ Սկսեմ բանից այդ Աննա Գրիգորյանի ասած այդ որ 36 падգամավոր, Աննա ջան, 36 падգամ դու թվերը կարդացել ես, ես կենթադրում եմ որ դու շատ լավ հասկացել ես այդ թվերը, վստահ եմ էլի, որովհետև ես քո շփվել եմ, դու ին վրա թողել ես խելացի մարդու տպավորություն։ Չեմ կարծում որ դու սահմանադրությունը կարդացել ես ու չես հասկացել։ Դեռ պարզ գրված է մինիմալ քանակն է 36 ստորագրության, այսինքն ոչ մեկ մեզ չի կարած տիպի, որ մենք 36 ստորագրություն հավաքելու դեպքում անպայման պետք է տանենք ազգային ժողով մուտք անենք։ Երբ որ ես ասում եմ, որ ԿՊԱ-ականների ստորագրությունները պետք է հավաքել, ես չեմ ասում եկեք 36 ձայն կտրակցոններով հավաքենք ընդդիմության, ու դրա վրա եմ կասկածում անկեղծ, որ մենք 36 ձայն ընդդիմության մեջ կունենանք, էլի։ Բայց տենանք process-ը ցույց կտա, մինչև չմտնենք ջուրը չենք կարա իմանանք։ Բայց ինչու է 36 ձայն ընդդիմությունից ենթադրենք քերեցինք, բայց մենք ինչ ենք տանում դա մուտք անում ազգային ժողով, Աննա ջան, ես մոտ կբացատրես։ Խոսքի մենք ես ապուշի տպավորություն ակ թողել քո վրա այսքան ժամանակ։ Երբ ես ինձ վիրավորում։ Այսինքն 36 ձայն վերցնելու ենք, վազենք եթանք ազգային ժողովի բանան ենք, ասենք всё, բերել ենք ձայները, հապա գիտենք որ դա դաշը պետք է շարունակենք ստորագրահավաքը, ցավը տանեմ։ Դալշը պետք է շարունակվի ստորագրահավաքը, որովհետև հավաքվի ավելի խելամիտ ինչ որ հաղթանակին գոնե մոտ կամ 5 պակաս մի հատ ինչ որ ստորագրությունի քանակ, նոր մուտք անենք, մտնենք այդ թայմինգի մեջ։ Հետո բա քեզ խափել, որ մենք պատրաստ ենք 36 ստորագրություն վերցնենք, տանենք մուտք անենք ազգային ժողով, Նիկոլին էլ խոսքի որ չգան դաժե քվեարկության, ինչ ենք անելու։ Այսինքն դու այդքանը մտածել էիր։ Ես է բանն էի, հա, այնց չի մտածել։ Ուրեմն սրանից հետո որ այս պահից սկսած, այս բացատրությունից սկսած, որ падգամավորը որ խոսա 36 ձայն, բավարար ձայն, Նիկոլին 6 ամսով իմունիտետ շնորհել, ինչ sense բաներից, ես կհամարեմ, որ այդ մարդը նենգափոխում է, մանիպուլացնում է ամբողջ գործընթացը եւ միտումնավոր սաբոտաժ անում Նիկոլ Փաշինյանին հեռացնելու միակ հնարավորությունը, այսինքն ոչ միայն չի մասնակցում, այլ նաեւ պրոստը չի ուզում լսի բովանդակային խոսք լսում է, բայց դե չգիտեմ, ինչ որտեղից երևի հրաման է ստացել չլսելու։ Միջև այս պահը սիրով բացատրում եմ։
Աննան նաև նշեց, որ իբր Իշխան Զաքարյանը չի ստորագրել սրբազան շարժման ժամանակ բանը, impeachment-ի թուղթը։ Աննա ջան, ես քեզ մի անգամ առիթ եմ ունեցել դա ասելու եւ հիմա հրապարակային եմ ասում։ Իշխան Զաքարյանը գնացել է հանդիպել Սրբազանի հետ Սրբազան շարժման ժամանակ եւ առաջարկել է հենց հիմա բերեք թուղթը ստորագրեն։ Այդ խոսակցությանը ներկա մարդիկ են եղել։ Ինքը չի ասել հետո, ինքը ասել առաջինը ես եմ ուզում ստորագրեմ։ Հետևաբար այն մարդիկ, ովքեր այլ բան կասեն Իշխան Զաքարյանի դիրքորոշման վերաբերյալ, նրանք անամոթաբար ստում են։ Խոսքը այս պարագայում քո մասին չի, որովհետև դու ենթադրում տեղյակ չէիր այս խոսակցությունից, բայց Սրբազանից հարցրու, Սրբազանը քեզ մանրամասն կպատմի։ Հետևաբար այն մարդիկ, ովքեր այս պահից սկսած որպես արգումենտ կբերեն, որ Իշխան Զաքարյանը չի միացել Սրբազան շարժման ժամանակ impeachment-ի խոսույթին, որտեղ թուղթ չի եղել, թուղթն է խաբվել, ժողովուրդը խաբել են, որ թուղթ կա, բայց խաբել են թուղթ կա, ելել են հավաքված ժողովրդին խաբել են անամոթաբար ասել են impeachment-ի գործընթաց ենք սկսել, բայց ոչ մի բան էլ չեն սկսել, որտեղ խաբել են, դες պարզ եմ ասում էլի արդեն։ Դրանից հետո Իշխան Զաքարյանը ասել է բերեք թուղթը ստորագրեմ, չեն բերել, որովհետև խաբել են, թուղթ չի եղել ու չկա այդ թուղթը մինչև հիմա։ Ով որ հելել է հետո հարթակից ուրիշ բան ասել Իշխան Զաքարյանի հետ իր հանդիպումից, բացի էս իմ ասածից, նա ստախոս է, նա խաբել է ժողովրդին, ու եթե դու էլ ժողովրդի ներկայացուցիչ որպես որտեղ պարզակ արած չունենա իր այդ տեղեկատվությունը, քո տեղեկատվությունը լիներ հրապարակային, խաբվել ես, որ Իշխան Զաքարյանը յանիմ չի ստորագրել։ Այս պայից սկսած համարենք, որ գիտես ճշմարտությունը։ Իշխան Զաքարյանը ասել է, որ ինքը առաջինը կստորագրի։ Բերեք առաջինը կստորագրի։ Թուղթ չեն բերել, որովհետև թուղթ չկա։ Գոյություն չունի այդ թուղթը։ Դա էդի եղել է խաբեփայություն։ Խաբելու համար են մարդկանց հանրությանը հավաքել են հրապարակում, անամոթաբար խաբել են։ Այսեք ուզում լսեք։ Հաջորդը Շիրակ Թորոսյանը այստեղ կարամ միացնեմ Շիրակ Թորոսյան, Լիլիթ Մինասյան, քպական երկու падգամավորներ էին, ովքեր արագ գնացին հմեկ։ Այստեղ նա շատ հետաքրքիր բան կա, Ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ տեղակ պահեմ։ Իմ տպավորությամբ հմեկում ստացել են հրահանգ, շատ խնդալու հրահանգ ա, որ տենց այդ թեմայով հյուրեր կանչեն impeachment ու ցած էփեն ասեն, բայց այդ impeachment-ը ձեռա տալի Նիկոլին, չէ՞։ Սենց շուտ այդ հաղորդավարներն են այդ լուրջ դեմքով հարց տալի։ Դա Պետրոսը հարցրեց Լիլիթ Մինասյանին, այն հմեկի մյուս աղջիկը հաճելի Արտակինով, այդ էլ հարցրեց Շիրակին, ասեց, ձեռա տալի, չէ՞ Նիկոլին բան։ Յանին տենց մենք սենց բան էինք արել Նիկոլին ձեռնտու գործընթաց էինք սկսել։ Հմեկներ, այնց անաչառ էր, այդպես ֆիքսել էր, պալիտ էր անում մեզ, էլ են որ սրանք դից այդքան էլ դիմադիր չեն, Նիկոլին է ձեռ տալի։ Այդ խոսույթը հմեկի միջոցով փորձում են ներմուծեն մեր ընդդիմադիրների ոնց որ ձեռը, այսպես ճակերտավոր ընդդիմադիրների իհարկե ձեռը կոզը դնեն։ Ուրեմն որ ընդդիմադիրից ես այդ խոսույթը լսեցի, հմեկային խոսույթը, այդ ընդդիմադիրը տեղում դադարում է դառնել ընդդիմադիր, տեղում արդեն էլ ընդդիմադիր չի լինում ու դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ըստ էության թե Շիրակ Թորոսյանը, թե Լիլիթ Մինասյանը քպական падգամավոր իրանց հարցազրույցների մեջ մատնեցին իրանց խորը անհանգստությունները impeachment-ի գործընթացի վերաբերյալ։ Ես դա պարզ երևում է, Շիրակը Թորոսյան շատ այնց բան փորձեց ինչ-որ խորհուրդներ տա անդիմությանը ոնց անենք, որ լավը լինի բան եւ այլն։ Լիլիթ Մինասյանն էլ այնքան կրկնեց, որ ինքը չի վախենում, որ անկեղծ ասած ես արդեն վստահ եմ, որ ինքը վախենում է։ Էլինար Վարդանյանի հարցազրույցը այնպեսի գլուխ գործոց է, որը ես ցանկանում եմ այսօր real time, ինձ խնդրում եմ գրեք, եթե ձայնը չլսվի այս հարցազրույցի մոտ։ Real time մենք բան անենք, հա, իրար հետ քննարկելով գնանք, որպեսզի հասկանանք ընդդիմադիր падգամավորները, ովքեր պարտավոր են, այս գործընթացը իրանք նախաձեռնեն, իրանց սնանկությունը։ Միասին լսում ենք Էլինարին մեկնաբանություններով։
Շնորհակալ եմ հարցի համար, որովհետև իրականում այսօր ընդդիմադիր բոլոր պատգամավորման ներկայացուցիչ Բալյանը եւ Տիկին Վարդանյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Նարեկ Մալյանը եւ Էդգար Ղազարյանը, որոնք հանդես են գալիս որպես Արթուն ենք շարժման ներկայացուցիչներ, հանդես են եկել Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացի նախաձեռնությամբ եւ դիմել են ընդդիմադիր բոլոր պատգամավորներին, 107 պատգամավորներին։ Հələ որ նորմալ Ո՞րն է ձեր դիրքորոշումը սրա հետ կապված, նախ ֆրակցիայի դիրքորոշումը եւ երկրորդ անհատական, որովհետեւ իրենք ասում են մենք դիմել ենք յուրաքանչյուր պատգամավորի, ոչ թե հենց խմբակցությունների։ Այստեղ հաղորդավարը հարց է տալիս Էլինար Վարդանյանին, այո, իմպիչմենտի հետ կապված որոշումը անհատական յուրաքանչյուր падգամավորի որոշ դիրքորոշումը պետք է լինի եւ յուրաքանչյուր падգամավոր անհատապես ընդդիմադիր հատկապես մեր սպասելիքները իրենցից ավելի շատ են, պետք է հայտնի իր դիրքորոշումը, ինքը նախաձեռնում է impeachment թե չի նախաձեռնում impeachment։ Սա առաջին հարցն է, առաջին փուլում։ Երկրորդ փուլում կլինի ուրիշ հարց, էլի անհատական պատասխանի ենթադրությամբ։ Շնորհակալ եմ հրավերի համար եւ շնորհակալ եմ հարցի համար, որովհետեւ իրականում այսօր ըստ էության քննարկման հիմնական թեման դա է հանդիսանում, թեևս սա անվստահության քննարկման հերթական փուլն է, որովհետև մենք դրան պարբերաբար ականատես ենք եղել եւ անդրադառնալով ուրեմն ֆրակցիայի եւ անհատական տեսակետին պետք է նշեմ, որ կարծում եմ առաջիկայում ֆրակցիան հանդես կգա կհայտի դիրքորոշումը, միգուցե կլինի հայտարարություն, հետեւաբար ֆրակցիայի անունից որևէ հայտարարություն անել այս պահին չեմ կարող։ Ֆրակցիայից կլինի դիրքորոշում։ Հիշեցնեմ, որ հարգելի պատգամավորներ, ֆրակցիայից արվող որևիցե հայտարարություն, որևիցե դիրքորոշում ձեզ բացարձակապես չի ազատելու անհատապես ձեր մոտեցումը ճշտենք impeachment-ի նախաձեռնություն սկսելու կամ չսկսելու վերաբերյալ։ Այսինքն ֆրակցիան կարող 100 հատ դիրքորոշում հայտարարություն հայտնի, բայց դրանից հետո ես մոտենամ падգամավոր Էլինար Վարդանյանին, ասեմ Էլինար ջան, դու նախաձեռնում ես թե չես նախաձեռնում impeachment։ Եվ Էլինար Վարդանյանը չի կարող ինձ ասել, մեր ֆրակցիան դրան պատասխանել է եւ ես ավելացնելու ոչինչ չունեմ։ Ունես Էլինար ջան, ու պայմանական էլի, հələ չի հասել դրան։ Ես զուտ պրոստը Էլինարի մասին էի խոսում, դրա համար Էլինարի օրինակով ասեցի։ Ինչ վերաբերում է իմ անհատական դիրքորոշմանը, լսենք անհատական դիրքորոշումը։ Այստեղ պետք է քննարկման առարկա դառնա իրատեսական լինելը։ Դուք իրատեսական լինելը։ Մենք տեսնենք որը մեկը թող չկարծի, որ ուրեմն Հայաստան խմբակցությունում կան падգամավորներ կամ ընդհանրապես այս իշխանության դեմ պայքարողների մեջ կան մարդիկ, ովքեր դեմ են վարչապետին անվստահություն հայտնելու։ Ընդհանրապես պայքարողներին տիկիր Էլինար թողում ենք հանգիստ։ Խոսքը падգամավորների մասին է։ Այո, կանխավարկած այդպեսին է, որ Հայաստան դաշինքում եւ պատիվ ունեմ դաշինքում չկան падգամավորներ, ովքեր դեմ են Նիկոլի անվստահությանը։ Հիմա տեսնենք ինչ քայլեր են ձեռնարկում այդ դեմ падգամավորները, որոնցից մեկը Էլինար Վարդանյանն է։ Բայց ես միևնույն ժամանակ այսինքն բայց կա մի րոպե բայց մի վարքան հələ դեմ են վարչապետին անվստահություն հայտնելու բայց դեմ չեն բայց ուզում են նախաձեռնեն բայց հետաքրքիր է ինչ բայց է ես միևնույն ժամանակ հասկանում գտնում եմ որ ցանկացած գործընթաց պետք է լինի իրատեսական եւ ցանկացած գործընթաց պետք է բերի որոշակի հետևանք ոսկի խոսք է ցանկացած գործընթաց պետք է լինի իրատեսական։ Եկեք մի հատ հիշենք ինչ գործընթացներ է Էլինար Վարդանյանը իրականացրել, падգամավոր Էլինար Վարդանյանը իրատեսական ինչ գործընթացներ է իրականացրել վերջին 4 տարվա ընթացքում ինքը իր падգամավոր եղած ընթացքում։ Եկեք միասին հիշենք։ Իրատեսական ինչ գործընթացներ է իրականացրել։ Մեզ ստացել է մեր քվեն, ասել այս Նիկոլին կհանեմ դարձել է падգամավոր, մանդատը վերցրել է, աշխատավարձ է ստանում մոտ 1 միլիոն դրամի կարգի ամսական, 4 տարի է, մեր հաշվին, բայց կեքի է գնում, բայց ինչ իրատեսական գործընթաց է իրականացրել Էլինար Վարդանյանը։ Լավ, ինչ գործընթաց է իրատեսականն էլ եմ հանում, տենց որ вообще հասկանեք, ինչ գործընթաց է։ Խնդրում եմ, եթե ինչ որ մեկը
գիտի ինչ գործընթաց է իրականացրել Էլինար Վարդանյանը վերջին 4 տարում, որը բխում է իր падգամավորական մանդատ, որի համար իրան մանդատ է պետք եղել։ Իսկ մենք իրան եկել է ձայնաստացե, մանդատա ստացե, ասել է ես հեսա նայեք ինչ եմ անում։ Եկել է ասել է ինչ է արել այս մարդը։ Այդ ինչ է արելու պատասխանը, եթե Ժորժան մեկն ու մեկը ունի, խնդրում եմ այստեղ կոմենտներում անպայման գրեք կամ ինչ-որ խաբար արեք, ես իմանամ Էլինար Վարդանյանը ասում է իրատեսական չի իմպիչմենտը։ Ինքը մենակ իրատեսական գործընթացներին է մասնակցում ըստ իրա։ Հիմա ուզում եմ իմանամ ինչև այդ ինչ իրատեսական գործընթացների է մասնակցել։ Եվ արդյունքների։ Հեսա կհասկանանք նաև ընթացքում, թե ինչի իրատեսական չի, էլի, դա էլ այնպես չի, որ ասեց անցավ, թե ինչի իրատեսական չի իմպիչմենտի գործընթացը։ Հիմա եթե դու սկսում ես անվստահության գործընթաց եւ արդյունքում նախապես չունես երաշխիքներ, որ նախապես երաշխիքներ։ Մի րոպե, ինչ նախապես երաշխիքներ։ Տիկին Էլինար 2021 թվին դուք հայտարարում եք, որ կրելու եք։ Եկել եք ժողովրդից ձայն եք ուզում, ասում եք կրելու ենք, ախպեր։ Դուք այդ դրա երաշխիքները ունեիք, որ եկել եք ընտրության եք մասնակցում, ժողովրդից քվե եք, խափում վերցնում, ասում եք կրելու ենք։ Այդ ժամանակ երաշխիքներ ունեիք, որ մտել էիք այդ գործընթացի մեջ։ Հա? Կար այդ երաշխիքները ժողովուրդ։ Մեկը հարց տվեք, էլի էս տիկնոջա։ Ասեք, տիկին Էլինար, այն որ դու գործընթացից առաջ ինձնից ինչ որ երաշխիք ես ուզում, կստացի որ ես ունեմ։ Իսկ դուք չունեք։ Այդ բոլոր գործընթացներից առաջ ես այդ երաշխիքները ուզում, թե այն գործընթացների, որը քո քաղաքական կուրքերի հետ կապ չունի։ Ասենք քո համար կարող է երաշխիք է, ինչ որ մեկի ասած կրելու ենքը։ Այդ մարդուն բերենք, որ ասի երաշխիք կա կամ չկա, որ մասնակցես, վերջապես քայլ անես քո падգամավորական մանդատից բխող։ Հաջողությամբ է պսակվելու։ Միևնույն ժամանակ չունես ռազմավարական քայլ։ Մի րոպե։ Հիմա եթե դու սկսում ես անվստահություն։ Այս ինձ թվում է անվստահության մասին չի, ինձ թվում է 2021-ի ընտրությունների մասին է այս Էլինարի խոսքը։ Լսեք։ Եվ արդյունքում նախապես չունես երաշխիքներ, որ 21 թվին չունեն երաշխիքներ։ Հաջողությամբ է պսակվելու։ Հաջողությամբ չպսակվեց 21 թվի ընտրությունները։ Ռազմավարական քայլեր։ Միևնույն ժամանակ չունեին։ Ինչով է զուգորդվելու ռազմավարական քայլեր։ Անհաջողությանը։ 21 թվին։ Ինչ է հաջորդելու։ Բայց մանդատը վերցին։ Այս դեպքում գնալ։ Ինչ էր հաջորդելու ընտրություններին դու Էլինար ասում ես, եթե չունես վստահություն ինչ է հաջորդելու, իսկ ես ունեմ իմպիչմենտի մասով, այստեղ կներկայացնեմ։ Բայց դու ընտրությունների երբ որ 21 թվին ժողովրդին քաշուն տանում էիք, խափում էիք, ասում էիք կրելու ենք, տանում էիք ընտրությունների։ Այդ ժամանակ գիտեիք չկրելու դեպքում ինչ էր սպասվում։ Ճանապարհով կարծում եմ իրատեսական չէ։ Ես էլ եմ կարծում իրատեսական չէր 21 թվի ձեր ընտրություններին մասնակցելը, Էլինար ջան։ Բայց այդ ընտրությունների արդյունքում դու ձեռք բերեցիր մանդատ եւ բարձր աշխատավարձ։ Կրկնում եմ մեր հաշվին։ Եվ հիմա մենք քեզ ասում ենք, ախպեր, այդ մանդատն էլ, աշխատավարձն էլ հալալ լինի քեզ։ Արա այդ մանդատից բխող միակ բանը, որը դու կարաս անես Նիկոլին հանելու համար։ Տիկին Վարդանյան, եթե խոսում ենք իրատեսականության մասին եւ ասում եք ռազմավարական քայլերի, գլխավոր հարցը, որ ընդդիմությանը տրվում է, ինչու չկան այդ ռազմավարական քայլերը, քայլերի հաջորդականությունը, այդ ամբողջ տեսականը, որովհետեւ չգիտեմ 2 տարի է երևի որ խոսվում է այդ գործընթացի մասին, ընդ որում Հայաստան Դաշինքն էր խոսում, Իշխան Սաղաթելյանն էր խոսում, պետք է հստակ պլանը կարծես լիներ։ Ինչու չկա։ Ինչու չկա այդ պլանը։ Ենթադրում, հա, անվստահություն հայտնել, ենթադրում է ոչ միայն ուրեմն անվստահության վերաբերյալ այդ փաստաթուղթը շրջանառության մեջ դնելու process-ը, այլ նաև հետագայում դրան կողմ քվեարկելը։ Ես ուղղակի չգիտեմ ինչ ասեմ։ Էլինար ջան, մենք նամակի մեջ պարզ գրել էինք, ինչա հայերեն էինք գրել, սևով սպիտակի վրա էինք գրել։ Մենք գրել էինք, որ տեսում ենք, то есть կանխատեսում ենք, ակնկալում ենք, որ դուք որպես падգամավոր, դուք հենց Էլինար Վարդանյան, ձեր անունով նամակ է եղել, կնախաձեռնեք Նիկոլ Փաշինյանին անվստահության հայտնելու գործընթաց, այսինքն այդ թուղթն էինք ուղարկել ձևաչափը, այդտեղ կլրացնեք ձեր տեխնացուի անունը, տակը կստորագրեք, դուք Էլինար Վարդանյանը կվերցնեք այդ թուղթը,
կգնաք ձեր խմբակցության կամ ձեր ծանոթ որևէ այլ падգամավորի մոտ, կասեք, ես Էլինար Վարդանյանից նախաձեռնել եմ այս անվստահության գործընթացը, խնդրում եմ դու էլ միացի սրան։ Ու տենց կսկսեիք ազգային ժողովի ներսում, մենք այդտեղ հələ չկանք, հա, ստորագրահավաք գործընթաց։ Երբ որ դուք կհավաքեիք X քանակի ստորագրություններ, ենթադրենք 4 ստորագրություն, լավ, շատ չեմ ասում, 4 ստորագրություն, 4 հոգի հաստատ դες ազգային ժողովում կմիանային։ Այդ ժամանակ արդեն սկսված impeachment-ի գործընթացին կմիանան ցուցարարները, այսինքն ես, իմ նման մարդիկ կգան փողոցով իրենց աջակցությունը կհայտնեն սկսված գործընթացին, ոչ թե խոստացած ու խափած չարած, ոնց որ միշտ եղել է մինչև հիմա, այլ իրականում սկսված։ Մենք պահանջում ենք, մեր պահանջն է, որ այլևս դուք չխափեք ժողովրդին, որ impeachment-ի գործընթաց եք սկսելու, խոստումներ տակ եւ այլն, հետո մարդկանց հանեք փողոց, հետո չանեք ձեր իսկ արած խոստումները, հետո մարդկանց ճամփեք հիասթափված տուն։ Մենք այդ ենք անում։ Մենք ուզում ենք, որ այդ թուղթը լինի, այդ անտեր, որ այդ թղթով, այդ թուղթը կա, մենք ձեզ այլևս խոսքով չենք հավատում, որովհետեւ մի քանի անգամ խափվել է ժողովուրդը։ Թուղթը այդ անտեր սարքեք, ցույց տվեք մեզ, մենք որ սաղով, փողոցով, ժողովրդով, ես էլ իմ ընկերներին կոչ անեմ, իմ բարեկամներին, իմ գաղափարակիցներին, Էդգար Ղազարյանն իր անգերներին, իրար բոլորով գանք սատարենք արդեն գոյություն ունեցող ձեր կողմից նախաձեռնված գործընթացին եւ ձեր խոսքերով ասած այդ գործընթացը պսակվի հաջողությամբ։ Դա ենթադրում է, որ այդ փաստաթղթին պետք է կողմ քվեարկել։ Հիմա Էլինար Վարդանյանը պատմում է, թե ինչու impeachment-ը ինքը impeachment չի միանալու, չի նախաձեռնելու, ոչ մի բան չի անելու, ախպեր կլինի, այն որ հիշում եք դպրոցում որ մեկը ուշանում էր, ասում են քեզ ուշացնում լիֆտի մեջ եմ մնացել, տատիս է մեռել, չգիտեմ ես ինչ բան։ Այսի հիմա մոտավորապես սենցա падգամավորի մակարդակով։ Վերաբերյալ այդ փաստաթուղթը շրջանառության մեջ դնելու process-ը, այլ նաև հետագայում դրան կողմ քվեարկելը։ Իսկ դա ենթադրում է, որ այդ փաստաթղթին պետք է կողմ քվեարկեն նաև ԿՊ-ական падգամավորներին։ Նայեք էլի ԿՊ-ական падգամավորներին։ Այն մարդիկ քնում եւ արտանում են մեծարգոյի, այսպես արչեւ խոնարհվելու, մեծարգոյին, չգիտեմ Էլինար Վարդանյանը բացատրում է, որ ԿՊ-ականները անձի պաշտպանմունք ունեն, այսինքն իրանք ինչ որ անհատի եւ անձի են պաշտպանում, այդպես մեծարգո են ասում, դողում են նրան առաջ, ուսապարկ են մի խոսքով ասած։ Գիտեք, մոտ տպավորություն է ստեղծվում, որ այդպես մենակ ԿՊ-ական падգամավորները չեն ուսապարկ։ Այսինքն, եթե ընդդիմադիր падգամավորներ զուտ теоретически եմ ասում, ենթադրենք կան ինչ-որ падգամավորներ, ովքեր ունեն իրանց մեծարգոն, ով որ ասել է impeachment չեք անելու, ախպեր, որովհետև ես սպասում եմ 26 թվին։ Դե հիմա հելեք գնացեք տարբեր եթերներում, բացատրեք, թե խի չեք անելու impeachment։ Ու հիմա այդ теоретически այդ տիրակալը, այդ ուսապարկների տերը, ընդդիմության, ոչ թե իշխանության, շատ անհարմար վիճակի մեջ ա դրել իրա քաղաքական կապրիզը պարտադրելով իրա, այսպես ասեմ, ինքը համարում է, որ այդ 30 теоретически եմ ասում, ոչ մեկի վրա չպրոյեկցի, իրա ռեսուրսն են, իրա գրպանայինն են այդ падգամավորները, իրա ուսապարկերն են։ Հիմա ինքը ունի քաղաքական կապրիզ, այդ իրա ուսապարկերին ասում է, չէ, ես դեմ եմ ախպեր impeachment-ին, գնացեք ցենց եթերներում խնդալու վիճակներում հայտնվեք, ասեք, որ բան չի լինելու impeachment։ Իմ մոտ այդտենց տպավորություններ է արդեն սկսում լինել, իհարկե չէ, սա ես նկատի չունեմ Էլինար Վարդանյանին, ես նկատի չունեմ Ռոբերտ Քոչարյանին, ես նկատի չունեմ Հայաստան Դաշինքին։ Եթե տենց բան լիներ, արդեն տարբերություն չէր լինի, այդ ուսապարկը ԿՊ-ական է, թե ընդդիմադիր ուսապարկը, տարբերություն չէր լինի, որտեղ ուսապարկը, ինքը իր քաղաքական տիրոջ կապրիզներն է անում։ Բավարարելու իրենց ելույթները։ Ես նորից դնեմ այս պահը, այս ԿՊ-ական падգամավորներ։ ԿՊ-ական падգամավորներ։ Նայեք, էլի ԿՊ-ում նստած падգամավորներին։ Այն մարդիկ քնում եւ արտանում են մեծարգոյի, այսպես արչեւ խոնարհվելու, մեծարգոյին, չգիտեմ, բավարարելու իրենց ելույթներով, իրենց չգիտեմ ինչերով, ու ամենք ակնկալում ենք, որ այդ մեծարգոյապաշտ
ԿՊԵ-ականներից որևէ մեկը միանալու է գործընթացին։ Այո, մենք այդ ենք ակնկալում Տիկին Վարդանյան։ Տիկին Էլինար, մենք ակնկալում ենք, որ այդ մեծարգոյապաշտ պատգամավորներից ոչ թե մեկը, այլ շատ-շատերը միանալու են impeachment-ի գործընթացին։ Եթե հարցը դրան է վերաբերում, ես այդ ձեր հարցին պատասխանում եմ։ Եթե չգիտեք դա ոնց է արվում, ուրեմն եկեք իմ մոտ, եկեք, փարպեցի 12 հասցեով, կամեր 23-ն է, կարող եք կապ հաստատել, ես սիրով ձեզ կբացատրեմ, թե դա տեխնոլոգիապես ոնց է արվելու, եթե չգիտեք։ Եթե ուզում եք իմանալ, բայց չգիտեք, դուք այդպես մոլորվել եք, ուզում եք, բայց չգիտեք, եկեք կբացատրեմ ոնց է արվելու։ Այո, մենք ակնկալում ենք, թե ԿՊԵ-ական ուսապարկերի եւ թե նաեւ ոչ ԿՊԵ-ական ուսապարկերի ակտիվ մասնակցությունը impeachment-ի գործընթացին, որովհետեւ կարծում եմ արդեն ժամանակն է եկել, որ դիմակները բոլորը դնեն մի կողմ ու ազնիվորեն արդեն մասնակցեն գործընթացին։ Ես ասում եմ ռազմավարական քայլեր, որովհետև ռազմավարական քայլեր նշանակում են, եթե դու ունես ճնշման մեթոդներ իրենց նկատմամբ, ճնշումը, եկեք, ես որպես իրավաբան միշտ ուզում եմ հստակեցնեմ, խոսքը քրեաիրավական հետևանք առաջացնող ճնշման մասին չի, այլ խոսքը քաղաքական ճնշման մասին է։ Եթե դու ունես այդ քաղաքական ճնշման հնարավորությունը, ապա գործընթացը կարելի է սկսել։ Բայց եթե դու ասում ես, եկեք գործընթացը սկսենք, պետք Նայեք, Տիկին Վարդանյան, ես 86 անգամ ասել եմ, հիմա ձեր համար հատուկ 87-րդ անգամ կասեմ, ու ես երբեք չեմ հոգնելու դա ասելուց։ Դուք, այսինքն ընդդիմությունը, ընդդիմադիր առաջնորդային հատվածը վերջին 7 տարում անընդհատ խաբել է ժողովրդին։ Տարբեր ժամանակներում խոստացել է impeachment գեներացնի եւ ժողովուրդը այդ խոստումով դուրս է եկել փողոց, վերջում չի գեներացվել բանը այդ impeachment-ը։ Հիմա որպեսի եւս մեկ անգամ չխաբվենք, ընդ որում այն մարդկանց կողմից, որից անընդհատ խաբվում ենք։ Հիմա ժողովուրդը, այս պարագայում ես որպես ժողովրդի մի մարդ, ձեզ ասում եմ, այդ թուղթը ստորագրեք, թուղթը ցույց տվեք, որը որ կա արդեն դուք գեներացրեք, ձեր մասը աշխատանքի արեք, հետո դրանից հետո կոչարեք, որ բոլորով դուրս գանք փողոց եւ իրականացնենք ձեր ասած քաղաքական ճնշումների մեխանիզմը, այո։ Բայց որպեսզի դա խոտ տանք, կարևոր է որ դուք ձեր գործը անեք, դուք ձեր աշխատանքը անեք, Տիկին Վարդանյան։ Դուք ձեր աշխատանքը չեք անում եւ արդեն ապրիորի դեմից մեղավոր եք անում ժողովրդին։ Եղավ էս կանենք, պետք եղավ միգուցե սա կանենք, դա նշանակում է, որ դու գնում ես հերթական արկածախնդրության։ Հերթական արկածախնդրության։ Այսինքն մենք գնում ենք հերթական արկածախնդրության։ Սա ասում եմ մարդ, ով որ մասնակցել է 2021 թվականի ամենամեծ արկածախնդրությանն է, դա փողոցային շարժումը դեպի ընտրություններ տանելու այդ անմիտ գործընթացներ, որի արդյունքում Տիկին Վարդանյանն ձեռք է բերել պատգամավորական մանդատ, բարձր աշխատավարձ, կոմֆորտ զոնա, իսկ ուրիշները ձեռք են բերել, չգիտեմ, դատվածություն, փողոցերում ծեծվել են, գործից են դուրս եկել, իրանց աշխատած, կարիերա արած, աշխատանքից են հեռացվել։ Այս մարդը ինձ ասում է, որ ես արկածախնդրությունը հերթական ընդ որում, չգիտեմ, ինչ եմ արել նախկինում, որը եղել արստ իր արկածախնդրությունը։ Հիմա էլ հերթականին եմ, այսինքն ասում եմ, եկեք մի հատ էլ արկածախնդրություն անենք։ Ուրեմն Տիկին Վարդանյան, արկածախնդրություն, մինչև այս պահը հələ որ արել եք մենակ դուք։ Ուրիշ ոչ մեկ արկածախնդրություն չի արել։ Եվ ժողովուրդը, մարդիկ, հոգնել են ձեր արկածախնդրություններից։ Բայց այդ արկածախնդրությունների արդյունքում, չգիտես ինչի, շահում եք դուք մանդատով, աշխատավարձով եւ այլն։ Տուժումը մնացած ազգը եւ հայրենիքը, որը ձեր արկածախնդրությունների շարքի արդյունքում գնալով փոքրանում է։ Տիկին Վարդանյան, ձեր անգործությունը ձեզ դարձնում է Նիկոլ Փաշինյանին հանցակից։ Այս պրոստը ձեզ ասեմ, իմանաք, հələ տենց կես բերան եմ ասում։ Հետո ավելի ուշ լինելու են ավելի կոնկրետ եւ ավելի ծանր խոսքեր։ Եվ այդպիսի ճանապարհով քաղաքական հարցեր չեն լուծվում։ Քաղաքական ճնշումը ինչով է արտահայտվում Տիկին Վարդանյան։ Ո՞րն է այդ ճնշումը։ Նայեք, քաղաքական ճնշման մի այսպես էպիզոդ կար, որը որ կարող էր զուգորդվել impeachment-ով, դա 2022 թվականին էր, Այո, 2022 թվականին։ Երբ որ մարդիկ դուրս եկան փողոց, Բաղրամյան պողոտայի վրա եկան ասեցին impeachment, մարդկանց Տիկին Վարդանյան, դուք խաբեցիք, ճամփեցիք տուն։ Էդ էր։
քաղաքական ճնշման համար է դուք եք, այդ թուղթը պետք է դուք ստեղծեիք, ստորագրեիք, չարեցիք։ Դուք խաբեցիք ձեր падգամավորներից մեկը հելավ ասեց ես խոստանում եմ, որ հեսա մենք այդ թուղթը կգեներացնենք ու անամոթաբար խաբեց։ Այո, դուք մսխեցիք եւ տարակ այդ շարժման այդ ուժը մսխեցիք, որովհետեւ ձեզ կոմֆորտ զոնայից եւի պիտի դուրս աներ եւ տարակ արկածախնդրության այդ ժողովրդին, ով որ ինքնաբուխ հավաքվել էր Բաղրամյան պողոտայի վրա եւ պահանջում էր impeachment։ Ազգային ժողովի մոտ հավաքվել են սեպտեմբերյան, այո, դեպքերից հետո, ողբերգությունից հետո, ինչի՞ չէ, որտեղ բազմաթիվ մարդիկ այդ ժամանակ ուրեմն զոհվեցին, այո, եւ այդ ժամանակ ազգային ժողովի մոտ հավաքված մարդիկ պահանջում էին impeachment եւ միևնույն ժամանակ այդ մարդիկ խոստանում էին, որ կապահովեն ԿՊ-ական падգամավորների մասնակցությունը գործը։ Այսինքն ով ինչ ասում մարդիկ խոստանում են կապահովեն ԿՊ-ական падգամավորների մասնակցությունը։ Ուրեմն նախ այդ ԿՊ-ական падգամավորները մի քանի ժամ այդ ցույցից հետո հանգիստ եկան մտան գործի։ Այդ ԿՊ-ական падգամավորների հետ որ գնում եք սենց ուսուսի տված գնում եք արտասահմանյան պայստկեքի այդ ժամանակ մի հատ չեք հարցրել մի որևիցե ԿՊ-ական падգամավորի Արդյոք ինքը կմիանա impeachment-ի գործընթացին, թե ոչ։ Եթե հարցել եք, գոնե մի падգամավորի կարծիք կասեք, այս 4 տարվա մեջ մի падգամավորի ասեք, որին հարցրել եք, ասել եք, չգիտեմ, Կիրակոս կմիանաս, ԿՊ-ական падգամավորից կմիանաս, բանին impeachment-ին, ինքն էլ ասել է, չէ, ես Նիկոլին շատ եմ սիրում, չեմ միանալու։ 4 տարվա մեջ ձեր միակ գործը պետք է լիներ impeachment անելը։ Այդ impeachment-ի համար գոնե մի բան արել եք, թե մենակ արտասահմանյան պայստկեքում պրոստո տոնց բաներն է, գուլյատալներն է, ասենք, ԿՊ-ական падգամավորների, ջանասել, ջանլսելն է։ Հիմա ասում եմ մարդիկ, ինչ-որ մարդիկ, խոստացան որ չարին ախպեր։ Այսինքն խոստացան որ ձեր գործը կանեն, չարին։ Ես չգիտեմ ով է ինչ խոստացել, անկեղծ եմ ասում։ Համենայն դեպս ես այդտեղ տեսա որ խոստացողները իմ տեսած այդ process-ում եղել են միայն падգամավորները, որովհետև միայն падգամավորները կարող են impeachment-ի գործընթաց սկսել եւ նրանք խաբել են ու չեն արել իրենց խոստումը։ Այսպես այդ փաստը է դա հարցանագրված։ Մենք տեսանք, որ չստացվեց եւ ես ելի եմ կրկնում տներից պետք է բերեն եւ այլն եւ հասկանում եք երբ որ ես ելի եմ կրկնում երբ որ այս դու նայում ես ԿՊ падգամավորներին այնտեղ նստած падգամավորներին արդեն իսկ ունես համոզմունք որ տներից բերել իրենց չի հաջողվելու Բայց այդ ձեր ասած դեպքով, սրբազան շարժման դեպքով եւ պետք է լիներ հստակ անվստահության գործընթաց, բայց հետո եղավ հայտարարության նախագիծ, մեղադրանքները Դա շատ կարեւոր է։ Անվստահության գործընթաց են խոստացել մարդկացարել են փողոց։ Ասեն դե լավ դե մարդիկ էշ են, էլի մեկը չեն հասկանա, եկեք ֆրստենք անվստահության հայտարարության նախագիծ բերենք ազգային ժողովում։ Այսինքն այդ մարդիկ իրենց անենց աֆերիստի տեղ են դրել, անենց շուստրի են, անենց մեզնից խելացի են, ու մտածում են մենք չենք ջոգի տարբերությունը։ Որ մեզ խոսք են տվել անվստահության process, բերում են եսի ինչ հայտարարության նախագիծով սխստում են, պիտոմ էտել են տապալում, հարցը դա չի։ Բայց դա ակնհայտ ժողովրդին էշի տեղ դնելու փորձ էր։ Ովքեր որ այդ բանի այդ հայտարարության նախագիծը բերել են ազգային ժողով, դրանք ուղիղ փորձել են հայ հանրությանը դնեն էշի տեղ։ Այդքան բան։ Այսինքն խոստացել են անվստահություն, տեսել են, որ ենթադրում եմ չի ստացվում կամ միգուցե իրանց ուզած տեխնացու չի, չգիտեմ ինչ պատճառով հետ են կանգնել իրանց, բայց կամ ժողովուրդը հատեն դուրս է եկել, որոշել են տենց մտ ֆրստեն խափեն, ասեն ախպեր անվստահության նախագիծ պրիվրաշայիցը հայտարարություն։ Հասկանում եք, էտել են բերե խափե ֆրծրե։ Ես դա է արդեն 2024 թվին է եղել այդ սրբազան շարժման ժամանակ։ Ընդդիմության կողմ շատ հաճախ հենց Հայաստան Դաշնքի կողմ, ասեն այդպես են չնախաձեռնեցին, խոսում են չեն նախաձեռնում, ու նույն սեպտեմբերյան դեպքերի հետ կապված ասում են Հայաստան Դաշինքը վերցրեց ինչ որ այսպես թղթի վրա գրեց անուններ ստորագրեց, որը բնականաբար իրենց ոչինչ չէ։ Իմ կարծիքով Զուգարյանի թղթի վրա, որտեղ impeachment-ի թղթ չէ։ Մարդկանց ինչպես մենք կարող ենք բերել եւ ճնշում գեներացնել, եթե իրականում նրանց ստում են եւ ոչ մի գործընթաց չի ցանկանում մեկնարկել։ Խնդրում Ես իհարկե պետք է հակադարձեմ բոլոր այդ խոսքերին այն առումով որ
չի կարելի այդպիսի մեղադրանքներ հնչեցնել, թե ստում էին, որովհետև իրական։ Այդ դե ստել եք, բա ինչ մեղադրանքներ ներկայացնենք տիկին Էլինար։ Դուք ստել եք, հասկանում եք։ Դուք խոստացել եք, ասել հրապարակային ասել եք մի բան, արել եք դրա լրիվ հակառակը։ Կարծեմ մի հոգ կա, չէ, որ ինձ մեղադրում եք, որ ինքը ստախոս է։ Այ գործելավոճը մոտավորապես իր գործելավոճին նման է ստացվել։ Չի կարելի այդպիսի մեղադրանքներ հնչեցնել, թե ստում էին, որովհետև իրականում խմբակցության բոլոր պատգամավորները գիշերը նույնիսկ ազգային ժողովում Գիշերը ազգային ժողովում գիշերը սպասել են պատգամավորները, պատկերացնում եք ինչ զողողության են գնացել։ Գիշերը, այս մի հատ էս պահը նորից լսենք, էս գիշերը շատ բաներ, էլի պաթետիկ էր հնչում են, որ գիշերը խմբակցության բոլոր պատգամավորները գիշերը նույնիսկ ազգային ժողովում սպասում էին, թե երբ են ԿՊԵ-ականներ։ Ուրեմն ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորները Էլինարն ասում են, սպասում էին, ինքն էլ երևի հետները ենթադրում եմ, որ ես պետք է գնամ ԿՊԵ-ական պատգամավորների շտաներից հանեմ, բերեմ Էլինարին հանձնեմ, ասեմ վերցրու Էլինար կամ չգիտեմ, վերցրու ուրիշ ինչ-որ պատգամավոր, նա հեսա կստորագրի։ Լուրջ եք ասում ախպեր, կրկնում եմ, ձեր արտասահմանյան պայեստկեքի ժամանակ, երբ որ իրար կողք եք նստում, երբ որ նկարվում գցում եք, երբ որ գարեջուր եք խմում, այդ նկարներն էլ կա ԿՊԵ-ական պատգամավորների հետ տարբեր տեղեր, այդ ժամանակ չեք ֆայմում մի հատ հարցնեք ախպեր, այդ ձեր կողքն են, չէ՞ լում այդ մարդիկ, ոչ մեկ չի բերում կամ նրանք չեն փախնում, այդ հարցրեք։ Տալու, երբ են տներից բերելու եւ այլն։ Սպասում են երբ եմ տներից բերելու։ Ես էլի եմ կրկնում, ցանկացած ուրեմն գործողություն պետք է իրատեսական լինի։ Այսինքն, եթե դու ընդամենը կրկնեմ Տիկին Վարդանյան, കാരണം դուք կրկնեցիք, ես էլ կրկնեմ 21 թվին, որ հելել էիք, խոստանում էիք, կրելու ենք։ Դա իրատեսական էր, ըստ ձեզ։ Այս հարցը ռետորական է, էլի։ Միտումնավոր էիք խափում ժողովրդին, թե վերջում տենց հասկացաք, որ իրատեսական չի ձեր կրելու ենքը։ Շրջանառության մեջ տնես իմպիչմենտի փաստաթուղթը, հետո ուրեմն բավարար գծայներ չհավաքել։ Շրջանառության մեջ դրեցիք կրելու ենք կարգախոսը, տարակ մարդկանց ընտրությունների, հետո բավարար ձայներ չհավաքեցիք։ Այս էլ ձեզ պատասխանում եմ, որ նույն ձև ոնց որ դուք իմպիչմենտին եք հիմա անդրադառնում։ Իրատեսությունից եք խոսում, էլի հիմա։ Հետո բավարար ձայներ չհավաքելուց հետո այդ նույն իշխանական պատգամավորները պետք է խոսեն իրենց լեգիտիմության եւ իրենց վստահության մաս։ Տիկին Վարդանյան, 2021-ին, երբ որ իրատեսական չէր, որ դուք կհաղթեիք, բայց դուք հայտարարեցիք կրելու ենք, եկաք հասակ ազգային ժողով մանդատը վերացրեցիք, այդ ձեր ասած նիկոլական պատգամավորները հայտարարեցին, որ իրանք լեգիտիմ են եւ միջև հիմա հայտարարում են։ Դուք լեգիտիմացրեցիք ձեր ներկայությամբ ազգային ժողովը։ Հենց որ ձեզնից բացի ոչ մեկ ազգային ժողովի ԿՊԵ-ականներին երբեք չի լեգիտիմացել։ Ամենալավ արել եք դուք ձեր 21 թվականի կրելու ենքով, որը պարզվեց սուտ խոստում էր, ու այդ կրելունքի հետևանքով։ Հենց որ այսօր խնդրում եմ ոչ մեկի վրա չբարթեք։ Այս նույնը ինչը որ դուք ասում եք, հստակ պրոյեկցվում է ձեր 21 թվականի վարքի վրա։ Հեսա հետ տամ, նա ամենասկզբից լսեք։ Հավաքել մենտի փաստաթուղթը, հետո ուրեմն բավարար գծայներ չհավաքես, հետո բավարար ձայներ չհավաքելուց հետո այդ նույն իշխանական պատգամավորները պետք է խոսեն իրենց լեգիտիմության եւ իրենց վստահության ասելով, համոզելով ժողովրդին, որ տեսեք, սիրելի ժողովուրդ, ազգային ժողովը ներկայացնում է ձեզ եւ ձեզ ներկայացնող մարմինը իր վստահությունն է կրկին անգամ հայտնում այս վարչապետին, հետո 6 ամիս էլի այդ վարչապետին անվստահություն հայտնել։ Դորից էս 6 ամսին անդրադառնամ, հարգելի ժողովուրդ, սա իմպիչմենտից խուսափող պատգամավորների պատասխան, այսինքն այն պատգամավորները ապրիորի եկել են ինչ-որտեղ, որպեսզի բացատրեն, թե ինչ խուսափում իմպիչմենտից, միշտ օգտվում են այս շատ վատ, այս պահին հələ վատ բան չեմ ասում, բայց այս պահից սկսած ով է 6 ամիսը ասեց, արդեն մի քիչ ուրիշ ձև կպատասխանեմ։ Ուրեմն Տիկին Էլինար Վարդանյանը ակնարկում է, որ եթե իմպիչմենտի քվեարկությունը մտնի ազգային ժողովի բավարար ձայներ չհավաքի 6 ամսով անձեռնմխելիություն է ձեռք բերում Նիկոլ Փաշինյանը, այո դա այդպես է, եթե մենք լինենք այնքան ապուշ, չունենալով բավարար չափի ստորագրություններ, տանենք այդ թուղթը հանձնենք ազգային ժողովի քարտուղարություն, բայց ընդհանրում եմ Տիկին Վարդանյանը չի կարող նման կարծիք ունենալ մեր մասին, որ մենք անգրագետ ենք,
որ ինքը մեզնից խելացի է, այսինքն ինքը դա ֆայմել է, մենք դա չենք ֆայմել, էլի։ Տիկին Վարդանի մոտ այդ է խոսում, էլի, որ ես կարծում եմ, բայց դու կարծում ես, իսկ քեզ ինչ է թվում, դա մենք չենք կարծել ու անցել արդեն։ Լավ կարծած է Տիկին Վարդանյան, ձեզ ասենց ասեմ։ Մենք չենք տալու այդ թուղթը, մենք չենք տալու ազգային ժողովի քարտուղարություն, հետևաբար մինչև չհավաքենք բավարար քանակի ստորագրություններ, հետևաբար չի լինելու քվեարկություն քիչ ստորագրություններով թղթի ժամանակ, հետևաբար Նիկոլ Փաշինյանը փարատում եմ ձեր անհանգստությունը։ Նիկոլ Փաշինյանը չի ստանալու 6 ամսյա անձեռմխելիություն։ Իմ կարծիքով այս հարցը եւ այսօր երկրորդ անգամ եմ անդրադառնում, մի անգամ եւս փակեցի, հաջորդ падգամավորը, որ այս նույն հիմար արգումենտը փորձի բերել, ես այս մինչև այս բան համարում եմ անտեղյակության, բան։ Հիմա արդեն տեղեկացնում եմ, որ դա տենց չի, այս բայից սկսած արդեն ուրիշ խոսունքով կպատասխանեմ այս արգումենտը բերող յուրաքանչյուր падգամավորի։ Հնարավորություն չունի, թեև ինձ համար այդ ժամկետը բոլորովին նշանակություն չունի, վարչապետը, այդ ԿՊ-ի վարչապետը լեգիտիմ է եւ դա նաեւ որպես հաղթաթուղթ վերցնել եւ գնալ առաջիկա կլինի արտահերթ կամ կլինի հերթական ընտրությունների։ Բայց հիմա նախաձեռնողները այլ հակափաստարկ են մերում, ասում են հակառակը, ոչ թե ցույց է տալիս, որ իրենց վարչապետը լեգիտիմ է, այլ նշում են իրենց վարչապետի կատարած բոլոր ձախողումները, թերացումները, տապալումները եւ անվանական ցույց է տալիս, որ այսինչ падգամավորներ, օրինակ իշխանական падգամավորներ, եթե համարենք, որ ընդդիմությունը կողմ է անվստահությանը, դեմ են արտահայտվել, այսինքն բացատրում եմ անհատական պատասխանատվության դաշտ ենք բերում, այսինքն ես բացատրում եմ այն մարդկանց համար, ովքեր ուզում են դա հասկանան, մինչև հիմա կոլեկտիվ անպատասխանատվության դաշտում է, ԿՊ-ում կան падգամավորներ, ովքեր հույս ունեն, որ իրանց անուն ազգանունը տենց ոչ մեկ էլ չի իմանա, իրանք տենց հով կլրվցնեն իրանց այս падգամավորական սրոկը, իրանց ոչ մեկ ոչ մի բանում չի մեղադրի, ամեն ինչ լավ կլինի, թույն կլինի, իրանք վտանգից դուրս են։ Երբ որ այսինքն թիրախ է հիմնական Նիկոլ Փաշինյանն, իրանց վտանգ չի սպառնում։ Այս նախաձեռնությունը հատ բոլոր падգամավորներին տալիս է հետևյալ հարցը. Նիկոլ Փաշինյանի հանցակիցն եք դուք, թե ոչ։ Եթե մարդը իրոք որոշում է, այնքան գաղափարապես նվիրված է Նիկոլ Փաշինյանին, որ որոշում է, որ պետք է լինի Նիկոլ Փաշինյանի հանցակիցը, մենք ոչ մի բան այդտեղ չենք կարող անել։ Բայց այդ պահից սկսած ինքը այլևս կորցնում է հետագայում, անխուսափելի հետագայում իշխանափոխությունից հետո արդարացման իր միակ հնարավորությունը, որտեվ ինքը հիմա կարա ասի ախպեր, ես ձեն չեմ անի, հետո որ գամ պատասխանատվություն կասի դե ինչ կարա անեի, այդ անասունը մեզի ստիպում էր, ճնշում էր, մենք տառապում էինք, բան եւ այլն։ Ինքը այդ հույսը ունի, բայց երբ որ բերում ես անհատական պատասխանատվության դաշտ, մարդուն ասպես արի, ընկեր, Նիկոլ Փաշինյանը լավն է, թե վատն է, թե ինչ է քո կարծիքով։ Նիկոլ Փաշինյանին պահող է իշխանության, դու ես, դու հիմա շարունակում ես պահել Նիկոլ Փաշինյանին, ով որ սահմանադրությունն է փոխում Ալիևի պահանջով, ով որ հողերը հանձն է, Արցախը հանձն է եւ այլն, այդ մարդուն դու պահում ես իշխանություն, դու ես պահողը, մենք խորհրդարանական հանրապետություն ենք, սահմանադրության մեջ գրած է, որ դու ես նշանակել վարչապետին։ Այդ մարդը անհատապես պետք է պատասխանի այդ հարցին։ Հասկանում եք։ Դրանք անհատական դաշտ ենք բերում այդ պատասխանատվությունը։ Հիմա տեսնենք Էլինար Վարդանյանը ինչ է արձագանքում այս լրիվ օբյեկտիվ հարցին։ Այս իշխանական падգամավորներին հասարակության աչքի առջև ցույց է տալիս, որ նրանք, չգիտեմ, ըստ նախաձեռնողների Փաշինյանի կամակատարներն են, գործիքներն են եւ այլն եւ այլն։ Անայ ջան, չստացվի այնպես, որ ես խոսում եմ ընդհանրապես անվստահության process-ին դեմ լինելով։ Ես փորձում եմ տալ process-ի իրատեսական լինելու եւ հնարավոր հետևանքների կանխատեսումները։ Մենք հասկացանք, որ դա հնարավոր հետևանքների հետ կապ չուներ իր մինչև հիմա ասածը, էլի։ Տեսեք, արդեն 4.5 տարի է, հա, եթե չեմ 4 առաջիկա ընդերնի տարիքա, 4 տարի շարունակ եւ падգամավորները եւ ընդհանրապես հանրային քաղաքական գործիչները այսպես հատ առ հատ մատնանշում են Նիկոլ Փաշինյանի ձախողումները։ Հատիկ, քանի անգամ են։ Բայց այս հատիկ մատնանշում են Նիկոլ Փաշինյանի ձախողումները, բայց խնդիրն այն է, Տիկին Վարդանյան, որ դրա համար բացարձակ պարտադիր չի ունենալ մանդատ։ Այսինքն ձեզ չեն տվել մանդատ, որ դուք գնաք ազգային ժողով հատ նշեք Նիկոլ Փաշինյանի բաստողումները։ Կրկնում եմ, հիշեցնում եմ ձեզ,
դուք եկաք մանդատի համար քվե խնդրեցիք, ընդդիմադիր մարդկանցից, ասիկ մեզ քվե տվեք, որ մենք Նիկոլին հեռացնենք։ Իսկ դուք հիմա ասում եք, որ մենք գնացել ենք ազգանունի ու հատ նշել ենք Նիկոլը Խիավատ։ Ես ավելի լավ գիտեմ Նիկոլը Խիավատ, քան դուք։ Դուք չեք կարա ինձ նոր բան ասեք, էլի եք ձեզ այդ միսիան վերցրել։ Ձեր անգործությունն եք փորձում քողարկեք այդ առ-ոչինչ գործունեությամբ։ Անհասկանալի է իմ համար։ Մենք միասին խոսել Նիկոլ Փաշինյանի ձախողումների, քանի անգամ ենք մենք խոսել Նիկոլ Փաշինյանի դիտավորյալ արված գործողությունների, որոնք Հայաստանը բերել են անվտանգային խնդիրների առջև։ Հազար անգամ։ Ուզում եմ ասեմ, հանրությունը դրա մասին նոր պետք է իմանա։ Հանրությունը կամ ԿՊ-ական падգամավորները նոր պետք է լսեն այդ ձախողումների մասին եւ դրանից ելնելով եզրակացություն։ Չէ, այստեղ իրենք ուզում են ասել, որ ԿՊ-ական падգամավորները այդ գործընթացով կլեգիտիմացնեն Փաշինյանի ձախողումները։ Կդառնան հանցակից։ Անհատական պատասխանատվության դաշտ։ Եթե մինչ այդ ԿՊ-ական երկիր մեծա լրագրողն շատ լավ աշխատում։ Շատ падգամավորներ, որոնք ակտիվ չեն, ինչ որ հարցազրույցներով հանդես չեն գալիս եւ փորձում են իրենց վրայից գցել պատասխանատվությունը, հիմա ակնհայտ կերևա, որ իրենք կողմ են Նիկոլ Փաշինյանին, կողմ են նրա վարած քաղաքականությանը եւ դա կդառնա իրենց անձնական պատասխանատվությունը։ Եվ հասարակությունը կճանաչի, ովքեր են ԿՊ-ական։ Հասարակությունը չի ճանաչում։ Չնայած մի կողմից այսպես ասենք, հասարակությունը ԿՊ-ական падգամավորների մի մասին չի ճանաչում դեմքով։ Այստեղ մոտենում ենք, այո, հասարակությունը չի ճանաչում ԿՊ-ական падգամավորներից շատերին դեմքով։ Այս է բանալին։ Այ մենք, ասել լուսահոգի Կարմենը, թանաքամանի մեջից օծին հանում ենք, ցույց ենք տալիս, հասկանում եք։ Այդ մարդը չի կարա պահկված վտանգ ներկայացնել։ Այդ մարդուն ասում ենք, ախպեր որոշի կամ Նիկոլին հանցակից ես ու դա հավերժա մնալու։ Որոշի, եթե դու տենց գաղափարական նվիրված ես ԿՊ-ին գոյություն չունեցող գաղափարախոսությանը, որոշի։ Կամ հնարավորություն ունես օգնել մեզ հաղթահարելու Նիկոլ Փաշինյանին։ Այսքան բան, էս է ամբողջ խնդիրը, որի բանալին լուծումը իրանից անկախ տվեց Էլինար Վարդանյանը։ Համարենք հասարակությունը դեմքով ճանաչեց ԿՊ-ական падգամավորներին։ Ինչ է դա տալիս Հայաստան։ Նոր բացատրեցի էլի ինչա տալիս։ Եթե ճանաչում են, ոչ նորից չասեմ, արդեն հոգնեցի լուրջ եմ ասում, ես նույն բանը անդադ ասելուց։ Պետությանը։ Ընտրությունների ժամանակ այդ նույն հասարակության ներկայացուցիչներից որը մեկը այդ դեմքով նոր ճանաչված ԿՊ-ական падգամավորների համար չի գնում ընտրության։ Ընտրությունների ժամանակ գնում։ Ինչ ընտրություն, այդ ձեր ցավը տանը։ Ինչ ընտրություն։ Ով է ընտրությունից խոսած, Տիկին Էլինար։ Ինչ եք գնում դեպի ընտրություն։ Ով է ընտրությունից խոսած։ Ինչ է ընտրությունների ժամանակ։ Խի հասակ ընտրությունների։ Ձեր երազանքն է այդ ընտրությունները, չեմ, ձեր երազանքն է այդ մանդատը։ Հետ եկեք, ընտրություններին կա հələ տարի ու կես։ Մենք հələ 26 թվի մեջ չենք, 25-ում ենք։ Հետ եկեք 25 թիվ։ Այս թվում դուք պետք է բան անեք, գործողություն անեք։ Ցուցակը գլխավորող անձի համար նոր են ճանաչելու Նիկոլ Փաշինյանին, նոր են տեսնելու Նիկոլ Փաշինյանը ինչ է բերել երկրի գլխին, կուզեք թվարկեմ ինչ է բերել երկրի գլխին։ Այս է շատ կարևոր պահ է։ Սա մեր падգամավորների ամենասիրելի պահն է։ Իրանք պատմում են, թե ինչ տականք է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա հարգելի երեխաներ, նստեք, հեսա մեր ընդդիմադիր падգամավորը կպատմի, թե ինչ ստորսերի կա տականքը Նիկոլ Փաշինյանը։ Մենք դե չգիտեինք այդ մասին։ Մենք սաղը էշեշ նստած սպասում ենք, որ մեզ Էլինար Վարդանյանը պատմի, թե ով է Նիկոլ ինչքան ստոր մարդ է։ Էսի ուսում եմ միասին վայելենք, էսի մեր սիրելի անգործ падգամավորների, պարապ падգամավորների սիրելի զբաղմունքն է։ Մեզ պատմել, թե ինչքան տականք է Նիկոլ Փաշինյանը։ Ոչ իման չանել, անվստահություն չձեռնարկել, ոչ մի այլ գործընթացի չմասնակցել, սա իրատեսական չէ, սա իրատեսական, այ իրատեսականը սա է ժողովուրդ, հարգելի ժողովուրդ, ուշադիր, ականջները պատրաստ կա պահեք, որտեղ հեսած գալիս է լապշան։ Նիկոլ Փաշինյանը ինչ է բերել երկրի գլխին, կուզեք թվարկեմ ինչ է բերել երկրի գլխին։ Արցախն է հանձնել, 5000 երեխաների երիտասարդների զոհվելու պատճառն է դարձել, Հայաստանի տարածքների օկուպացման պատճառն է դարձել։ Այսօր մտել է արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գրպանները, վարկերի միջազգային կազմակերպություններից վերցված պետական պարտքի մասին չեմ խոսում։
նոր պետք է այդ ամեն ինչը հասարակությունը իմանա, թակեք յուրաքանչյուրի դուռը, հարցրեք։ Այսինքն, եթե խնդիրը նրանումն է, որ դեմքով ճանաչեն ԿՊ-ական падգամավորներին, եկեք անենք։ Եկեք Այո, խնդիրը դա է, Տիկին Վարդանյան։ Խնդիրը դա է, որպես մարդիկ դեմքով ճանաչեն ԿՊ-ական այն падգամավորներին, ովքեր իրանց կհայտարարեն հանցակից Նիկոլ Փաշինյանին։ Եթե որևիցե падգամավոր կունենա հարցեր impeachment-ի գործընթացի հետ կապված, իրոք անկեղծ կունենա հարցեր, ես չեմ բանանում, կատակ չեմ անում, իրոք անկեղծ կուզենա Նիկոլ Փաշինյանին հեռացնի, բայց ելք չի տեսնում, բայց impeachment-ն էլ իր մոտ ինչ-որ հարցեր առաջացնում սիրով, առանց հոգնելու, շատ մանրամասն պատրաստ եմ ցանկացած լուբոյ, ինչպես ասում են Երևանում, Երևանյան փողոցներում, մեր սլենգում, լուբոյ падգամավորի հարցերին պատասխանել իրանց դուրեկած, իրանց հարմար միջավայրում եւ իրանց հարմար հարթության մեջ։ Այն ինչ որ միջև հիմա որպես падգամավորական արձագանքներ եղավ, այս պայդրությամբ դրանցից ոչ մեկը ես չեմ կարող լուրջ համարել, սրանք լուրջ չէին, սրանք անլուրջ էին, իրանց լրջությամբ չէին տարբերվում Արսեն Թորոսյանի արձագանքից, ես չտեսա որևէ падգամավորի մոտ энտուզիազմ, որ վերջապես կարելի է ինչ-որ մի ձգից գտնել ու գործընթացի մեջ ներգրավել, մասնակցել ու Նիկոլ Փաշինյանից ազատվել, ես տեսա մանկական, մանկամսուրային մակարդակի արդարացումներ, պաթոս, արդարացումներ, հարգելի падգամավորներ, այս impeachment-ի գործընթացը ընդդիմադիր падգամավորներին է խոսքս ուղղված, ձեր հնարավորությունն է խայտառակությունից փրկվելու։ Ձեզ թվում է այդ խայտառակությունը չի գալու։ Ես հավատացնում եմ ձեզ, այս գործընթացը անխուսափելի է, դուք չեք կարողանալու խուսափեք այս գործընթացից։ Մի հատ խնդրում եմ, հետհայացքով նայեք իմ իրականացրած որևէ գործունեություն, իմ ամբողջ կյանքի։ Ես երբեք ոչ մի բան կիսատ չեմ թողել։ Հասկանում եք, ես երբեք չեմ կիսատ թողել ինչ-որ բան։ Եթե ձեր հույսը այն է, որ ես կհոգնեմ, որ դա չեմ անի, որ դա ավարտին չեմ հասցնի, որ կխղճամ ինչ-որ, չի լինելու, ձեր ցավը տանեմ։ Կա միակ հնարավորություն Նիկոլ Փաշինյանից ազատվելու եւ այդ հնարավորությունը impeachment-ն է։ Եվ կա ընդդիմադիր падգամավորի միակ հնարավոր վարք։ Ամբողջ սրտով, հոգով, եռանդով կպնել այս impeachment-ի գործընթացին։ Հակառակը բերելու է այդ падգամավորի ուղղակի խայտառակմանը։ Ես չեմ ուզում, իրականում չեմ ուզում, անկեղծ եմ ասում, որովհետև ամեն մի այսպես եթերից հետո ես եւս մի ինգեր եմ կորցնում падգամավորների մեջ, եւս մի հարազատ մոտիկ մարդ եմ կորցնում, բայց ես կրկնում եմ, ես հայրենիք կորցրած մարդ եմ եւ կորցնելու այլևս ոչինչ ուղղակի չունեմ։ Լավ մնացեք, կհանդիպենք ընթացքում ավելի ուշ։